Թվայնացնել գյուղերը խորագրով Լոռու մարզի Գարգար համայնքում տեղի ունեցավ «Լույսի զարգացնենք Հայաստանը» միասին ծրագրի գյուղական կյանքը լավագույն ապագայի միկրոաշխարհ փառատոնը, որի նպատակն է խթանել գյուղատնտեսական ու զբոսաշրջային առաջընթացը։ Փառատոնի ընթացքում Լույսի կրթաթոշակառուները ներկայացրեցին իրագործած նախագծերն ու կատարած աշխատանքները։ Դրանք շատ են հյուրերը համայնքում տեխնոլոգիական գրագիտություն են սովորեցրել, փորձել են նպաստել էկոտուրիզմի զարգացմանը, օգնել են որոշել գյուղի բրենդային ինքնությունը ու եւս 4 ուղղությամբ աշխատանք է տարվել։ Փորձում ենք բարձր տեխնոլոգիաները տեղափոխել գյուղեր եւ հնարավորինս երիտասարդներին գյուղի բնակչությանը հնարավորություններ ընձեռնել տեխնոլոգիաներից օգտվել եւ զարգացնել գյուղերը, որովհետեւ գյուղերը ուշադրության կարիք ունեն՝ ի տարբերություն քաղաքների, որտեղ շատ ներդրումներ են արվում։ Լույսի երեխաները երկու շաբաթ եղել են Գարգարում փառատոնին, բացի ներկայացված աշխատանքները հնարավորություն էր ընձեռվել տեղում պատրաստել հմուտ խոհարարի օգնությամբ։ Գարգարն այն բացառիկ համայնքներից է, որտեղ աճեցնում են բրոկոլի, հենց այս բանջարեղենն էլ համայնքի այցեքարտն է։ Փառատոնի ընթացքում խոհարարը սովորեցրեց բրոկոլիից պատրաստել ավելի քան 10 տեսակի ուտեստ։ Նպատակը ոչ միայն այս մի պահը չի, որ սովորացնենք, թե ինչ կարելի է պատրաստել, նպատակը մարդկանց խրախուսել, քարոզել, առողջ ծնվել, բանջարեղեն շատ օգտագործել, մասնավորապես բրոկոլին, որը ինչու՞ չէ, կարող է նաև տեղում աճել։ Եվ ամենակարևորը քաջալերել գյուղացուն, որպեսզի ինքը իր համար առողջ ուտելիք արտադրի։ Լույսի կրթական ծրագրերի գործադիր տնօրենը նշում է, որ այս միջոցառումն ավանդական է ամեն տարի աշխարհի 10 լավագույն բուհերից իրենց շրջանավարտները գալիս ու համայնքի բնակիչների հետ կիրառում են իրենց գիտելիքները։ Փորձում ենք ապացուցել, որ ամեն մեր կյանքերի ոլորտներում գիտությունը կարևոր դեր ունի եւ ամեն մի ոլորտ կարող է աջակցել մյուսին։ Միջոցառման ներկայ էր նաև Լոռու փողմարզպետ Տիգրան Բադոյանը, ով ևս նախագիծը չափազանց կարևոր համարեց։ Իդեպ, նախագիծը Լոռու մարզում երկրորդ անգամ է իրականացվում, առաջին նոձումն էր հերթն արդեն Գարգարինն է։ Ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր Լույս հիմնադրամի կողմից կազմակերպած այս հետաքրքիր եւ գեղեցիկ միջոցառման շրջանակներում ներկա են գտնվում Լոռու մարզում։ Լոռու մարզպետ Արտուն Ալբանդյանի անունից նույնպես ողջունի խոսք ենք ուղում մեր բոլոր հյուրերին, մեր բոլոր այն երիտասարդներին, որոնք իրենց կրթական եւ ուսումնական տարբեր ծրագրերում աշխատում են եւ ընդգրկված են Լույս հիմնադրամի ուրեմն ծրագրային շրջանակներում, եւ ուզում եմ կարեւորել, որ այն բոլոր երիտասարդները, որոնք սովորում են աշխարհի տարբեր հեղինակավոր բուհերում եւ ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը, շատ կարևոր է, որ նման ծրագրերի շրջանակներում ներկա են գտնվում նաև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, այդ թվում նաև այսօր Լոռու մարզում։ Փառատոնն ուղեկցվում էր տարբեր խաղերով ու ցուցադրական ելույթներով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գարգար։